Պարոն Հարությունյան, դուք այստեղ եք ի աջակցություն Արտակ Սարգսյանի, կարծում եք իրեն առաջադրված մեղադրանքը շինծու է ապօրինի, ինչպես եւ ինքնապնդում եւ փաստաբանը, թե ընդհանրապես ձեր բողոքի ձայնն եք բարձրացնում այս օրերին ապօրինի կալանավորված է բազմաթիվ անձանց, որոնց վերաբերյալ հայտարարում է, որ քաղբանտարկյալներ են։ Ոնց կարող է արդեն այս երկրում ինչ որ իսկական բաներ, ամեն ինչն է շինծու է։ Ես կարծում եմ դրանով պատասխանը տվեցի, մարդ, որը անելիք ունի երկրում, իրան էս մեր կառավարությունը փակում է։ Դա մի հատ վախի նոր տենդենս է։ Կարելի է այս վախը ուսումնասիրել, ու ես կարծում եմ այս վախին քիչ է մնացել, որ իր վերջնակետին հասնի։ Իհարկե մարդ, որ եկել էր հայրենիք ու հանգարց որևէ հիմնավոր փաստերից մարդուն բռնեցին, տնային կալանք տվեցին, ու դա արդեն ժամանակի առումով տեսեք ինչքան է, տարի ու կես համարյա։ Ու ինձ հետաքրքիր է այսօրվա որոշումը, ու ես ուզում եմ հարցասուղել մեր հանրությանը, որովհետև վաղը միսօր կլինեն հրապարակներ, որ փոքր կլինեն հանրության համար, որովհետև Արտակ Սարգսյանն այն մարդն է, որ եկել է անելու այն, որ յուրաքանչյուր հայի սրտով է։ Սա անձամբ իմ կարծիքն է, ու սա առաջի դեպքն է, որ ես ինչ-որ մեկի համար դատավարությունից առաջ կանգնած եմ նրա կողքին ու առավելևս դատարանի դիմաց։ Այսինքն կարծում եք, որ ընդհանրապես հիմքեր չկան իրեն վերագրվող մեղադրանքի հետ կապված։ Դուք տալիս եք հարցեր, որ ես հեռու եմ այդ ասպարեզից, բայց մակերեսորեն որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի ես համարում եմ, որ սա շինծու դատավարություն է, սա տեսակին ու լիդերին մեջտեղից հանելու դատավարություն է։ Նորից եմ կրկնում, սա վախի, մեծ գալարվող վախի սկիզբ է։ Այսինքն ասացիք այստեղ էր հայրենիքին աջակցելու համար։ Հայրենիքին պետք չի աջակցել, պետք է լինել հայրենիքի կողքին։ Հայրենիք այնքան ուժեղ է, որ այսօր կան մարդիկ արդեն այդ հայրենիքը թուլացնում են, բայց երևի թե այս մարդը ճիշտ ժամանակին ճիշտ տեղում է, վաղը միսօր իր խոսքը կասի։ Պարոն Հարությունյան, տեսնում ենք, որ այս օրերին նաև հակաեկեղեցական արշավն է շատ լայն թափ ստացել, ինչպես գիտեք, կարգալուց եղավ մեկ հոգևորական, որը չի ընդունում այդ հանգամանքը, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, որ գնալու եմ այդ Հովանավանք, այնտեղ Նիկոլ Փաշինյանն ով է, կներեք։ Դուք չեք ճանաչում Նիկոլ Փաշինյանին։ Մեր դասանում կար մի հատ Նիկոլ Փաշինյան, բայց ինքը հիմա Ռուսաստանում է։ Չէ, Հայաստանի վարչապետն է։ Լուրջ ինքն է, չէ իմացել։ Հա, կներեք, ձեր խոսքը ընդհատեցի ուղղակի։ Գիտեք ինչ, այսօր այդ թեման իմ համար սահամ ցավալի է ու ինձ ներվանացնում է այն փաստը, իրանք ոնց են վերաբերվում եկեղեցուն։ Իրանց ճանապարհն է ահավոր թույլ։ Իրանք չեն կարող դա անել։ Այսօր Հովանավանքում ոստիկանությունը հսկում է, որ կարգալույց եղած քահանան պսակադրություն իրականացնի։ Այսինքն ստացվում է ուղիղ արդեն իսկ ուժայիններն են, հա, անցել են գործի, անցել են Փաշինյանի քաղաքականության շարունակությանը։ Ոչ, այդ ուժայինները մի օր անպայման կսովորեն աղոթել։ Սա ինձ թվում է իրանց օգուտ է։ Թող գնա, շուշուտ գնա եկեղեցի, որտեղ սա առաջի դեպքն է։ Գոնե պարոն Փաշինյանը ուժայիններին տանում է դեպի եկեղեցի, այդ մարդիկ չգիտեն այդ ինչ է։ Դրա համար զոմբիի նման բանը մեր երկրի առաջին կովբոյը։ Ես այդ թեման իմ շատ ցավալի եմ, մի հատ տեսեք հմեկում ովքեր են մտնում եկեղեցիականներ, այսօր հմեկը դարել է մի տեսակ ուրիշ եկեղեցիականների եկեղեցին։ Մտնում են ու ոնց են պահում իրանց 30 արցատը, հասկանում եք, հուդայի հոգեբանությամբ մտնում են այնտեղ ու ասում են բաներ, որ ժամանակին այդ մարդու ինչն էին բռնում, այն հա Նե, մեր սրբազանի գավազանը գա, ու նա 3 հոգի գավազանակիր են եղել ու 3 հոգին էլ հմեկում են հայտնվել ու 3 հոգին էլ ծախվել են ընդամենը 30 արցաթով։ Ու եթե այսօր եկեղեցում կա այդ տեսակը, երևի ճիշտ է մաքրել, բայց բայել են մաքուրը իսկականը, որը կապ ունի Աստծո հետ։ Նախ իրանք չգիտեն Աստծո ուժը,
Այսօր մեր երկրի վարչապետը ժամանակ առ ժամանակ իրան համեմատում է Հիսուսի հետ ու դա շատ խնդալու է։ Ինչեր է խոսում, ինչ է ասում։ Ես ուզում եմ մեր հանրությանը մի հատ ուշքի կան, մի հատ հասկանան իրանց երկրի ղեկավարը ոնց է խոսում, ինչ է խոսում, ինչի մասին է խոսում, այդ ինչը ոնց է մատուցում, ինքը նույնիսկ մատուցման ֆորմա չունի։ Իր մակարդակ այնքան ցածր է։ Ինքը որպես երկրի ղեկավար չի կարողանում նույնիսկ իր ասածը մատուցել, էլ ուր մնաց իրան մատուցել։ Ես դրա մասին կարող եմ ասել, ես քաղաքական գործիչ եմ, ես Բայց արդեն նա մշակութային գործերն էլ է փորձում խմբագրի տեսանկյունից չէ։ իհարկե խմբագրում է իր հրաշք նախարարու հետ, որը չունի լոգիկա, որը այսօր վարչապետի հետ միասին վարք են դուրս գրում, որ ժողովուրդը հեծանի վառնի։ Սա է մշակույթի նախարարության գործունեությունը։ Ինչ ես խոսում, երբ որ ուզում ես ժողովրդին հեծանի վարաճարկես, բայց հեծանի վիճ ճանապարհ չկա, պարոն վարչապետ, այնտեղ է, չէ՞, իրան ասում, պարոն վարչապետ, միգուցե պարոն Ավինյանի հետ այդ ճանապարհները հասկանաք, այս մարդկանց վրա հեսա վաղը միսօր հեծանիվ եք ծախելու։ Հետո որտեղ են քշելու հեծանիվները։ Դուք օրինակ ներկայացում կբեմադրեիք Նիկոլ Փաշինյանի համար։ Իր համար չէ։ Որ գանայի։ Չէ։ Ես չեմ ուզում ինքը իմ հանդիսատեսը դառնա, ինքը իմ համար չի կարա հանդիսատես լինի, կներեք կարող է մի քիչ ամպագորբոր են խոսում, իմ ասելիքն է կարող եք հատը։ Հեչ կանեի շորերը կլավանայի չորացնեի, ինչ պիտի անեի։ Շարունակեք ներկայացում խաղալ, թե դուրս կգայիք։ Ես բեմից չէ, բեմը իմ համար շատ թանկ տեղ է, ինչ որ մեկի պատճառով ես բեմից դուրս չեմ գա։